Ben avel aslanlarım ben. İngortun Kenoç, Kenoç Koski. Karevur var. Ayestere var. Şap karevur, İravruki Batsakayություն եք մենք տեսնում, դա մեր վստահորդի հետ առանձին շփվելու հնարավորություն։ Դարիկ Պալյանը հրաժարվեց հարցանական հարցերի դա ինչ-որ ծառայության, և մեզ հնարավորություն չկրվեց, ուսի մենք իջնենք որևէ կերպ և քննարկենք իրավիճակը։ Սա կարելի ասել աննախադեպ առաջ եմ սիրում, բայց ես չեմ հիշում, որ նման բան Հայաստանի հրատապարությունը կատարածան միջտում էր Պատանեսյանը Վարամասին, որ դա ասաց, թե սովորաբար ինչ գործիք, ինչ լայն գործիքակազմ կա նման իրավիճակը կարավար են տարիք։ Եվ մենք հիմա ունենք այն, ինչ որ ունենք։ Դեռ չգիտենք Դարիկ Մալյանի որոշումը այս հարցի հետ կապված, բայց հնարավորինս շուտ, հնարավոր է նաև այս ուղին, դրանից անպայման կճշտենք, որտեվ անկախ դրանից, թե մենք ինչպես ենք վերաբերվում Խոսքին, դերահատականներին, որոնք կարող են Խոսքի ժամանակ հնչեցնել, այսպես Խոսքը ընդհատելը չի հարցում, որ կարող է գնահատվել ժողովրդավարական ամենանվազագույն չափանիշները նախատեսել։ Որքանով մասնակցին որ պատժանականը մեր այնտեղ մնալու գլխավոր պատճառներից մեկն է նա, որպեսզի մենք առանձին պաշտպանենք նաև հանրության իրավունքը հետևելու այս դատարանության այս եզրափակիչ հատվածին, և դատարանի հայտարարությունը ձայնագրված, այսինքն ուղղակի ես փոխանցեմ այն մարդիկ, որոնք որոշ դատավորի ոչ պատշաճ վարքագիծ են դրսևորել, անհատապես նրանց դատարանը հնարավորություն չի տալու բանի մասին մասնակցել, բայց լրատվամիջոցների մասին որևէ խոչընդոտ չի լինելու, այդպես հայտարարեց դատարանը, և նաև այն անձին, ովքեր որ որևէ ոչ պատշաճ վարքագիծ ես դատարանը չեն դրսևորել, ես օրինակ հատուկ բարձրացրեցի Դարիկ Պալյանի հոր Պետրոսի հարցը, ցանկանալի կոլեկտիվ ձևով բոլորին ասում կոնկրետ մարդիկ կարող է գալ իր տղայի դատավարության ասել, դատավարը ասաց այո, ես ասում որևէ խնդիր չունեմ, հետո արդեն մեկ առ մեկ էր չանդրադարձել, բայց սա շատ կարևոր է, որ ընտանիքի անդամների մասով որևէ խնդիր չունեմ։ Պարոն Մելիքյան, այսօր կատարված տեղավորումը Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարության առաջընթաց առաջընթացի մասին հայտարարության հետ եվրոպական հարթակներում, որ հենց այսօր է ասել Հայաստանի ժողովրդավարության մասին։ Գիտեք, գուցե սա համընկնում է, բայց այսօր մենք կարծում ենք տեսակ, թե ինչ-ի՞նչ ուժեղ հարթակություն Հայաստանում։